Cam ցանկացած խնդիր, որը որ օպերատորի կարծիքով իրան բնականաբար սա անցել են այդ տրեյնինգները, ցանկացած իրավիճակ, որը որ իրան գտնում են, որ նպատակահարմար է ինչ որ մեկի խառնվելը, արդեն հաղորդում են ընդհանուր ռազմական կենտրոն, ընդհանուր արդեն իրան ուժում են գրանցում։ Մի օպերատորը հսկում է մի խաչմերուկ, կախված խաչմերուկում տեղադրված կամերատեսախցիկների քանակից, համապատասխան այդքան տեսախցիկ մի օպերատորը չի։ Օպերատորները կցված չեն կոնկրետ խաչմերուկին։ Օպերատորը աշխատում է 50 րոպե, 50 րոպե հետո 10 րոպե պարտավոր է հանգստանալ։ Կառավարված են այսօրվա դրությամբ, կառավարված են 90 խաչմերուկ և 125-ի կարգի արագաչափ։ Վերևում օպերատորների կենտրոնում ֆիքսված տեսանյութերը այստեղ մշակվում են, այսինքն դիտվում է տեսանյութը, տեսանյութի մարկա իրավախախտումը որակում է ստանում, որի հիման վրա կազմվում է որոշման նախագիծ ու մատուցում ճամփային ոստիկանության դատին։ Համապատասխանում է ոդվածը, համարանիշը և այդ ռեկվիզիտները, որոնք համապատասխանում են, սա հետ ամենաճիշտում։ Մեր տեսանյութն ազորից նայում։ Ինչ խախտում են արել։ Մենք պետք է շրջադարձանալ։ Կանգից անցնում է նոր իրավունքի ինքը միջև կանգից արդեն եկել է սխոլությունը մետա ուղիրդար այսներս ու ոչ մեկ չգիտի, թե իր կոմպի վրա այս է կոպիտ ասաց ինչ տեսանյութ կնստի սա հաստատ է Սա էր։ Հա, սա էր։ Այ վերողությանք։ Հետագայում կաղաքացին կարող է այս պին կոդը հավաքի համակարգչի էտ մեջ, համացանցի համապատասխան կայքում։ 90 թույլատրել արագության դեպքում պայմաններում 193 կիլոմետր ժամ արագություն։ Հոնա, նայք, հենա ավտոմեքենան կարող եք դնալ։ Բազմաթիվ անգամ թերթերի իրավունքներին որպես մեր համապատասխան ծառայությունները, մեր համապատասխան կառույցները Դարը ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ պարոն Գասպարյանի ցուցումով անհետևում ենք մամուլի, որովհետև ցանկացած հրապարակում, ցանկացած խնդիր, որ կապված է ոստիկանության հետ, ծրվում է համապատասխան արձագանք։ Եվ մեր ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ այս 6 ամսվա, 7 ամսվա կտրվածքով ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ անընդհատ խնդիր է բարձրացվում ճանապարհային ոստիկանության և security դրիմի գործառույթի հետ։ Դրա համար առաջին մամուլի ասոնիսը մենք երեք որ կազմակերպեցինք, հենց դրան էր վերաբերվում։ Մենք ուզում էինք ձեզ ձեր հարցերով և մեր պատասխաններով իրազեկել խնդրին։ Մենք ուզում էինք միևնույն ժամանակ այսօրվա այս շրջայցը կազմակերպելու արդյունքում ձեզ ասենք, որ չկա այն մտքերը, որ նստում են սրճարաններում, սուրճի կողքը տղաները կամ փողոցում կանգնած բամբասում են ու բարբաջում են, թե ճանապարհային ոստիկան ու security դրիմը ինչ ուզում անում է ֆոտոշոփով։ Դուք տեսեք, այստեղ ֆոտոշոփ տեսակ, ֆոտոշոփով բաները ծրագրեր են, համաներ են դնում, համաներ են հանում։ Համարեն դեպս ինձ թվում է, որ դուք համոզվում եք երևի թե, որ եթե տեսնում եք եւ արագությունը ասում ենք, չէ՞, վատը 193 կիլոմետր ժամ 90 թույլատրելի դեպքում դուք պատկերացնում եք, քանի մարդու կյանք կխլեր։ Ասում եք ազգային ժողովի, գրում եք, որ միջև 600 համա, ինչ ուզում են անում են, ձեզ էլ խնդրեմ, օրինակ, որ չկա նման բան։ Խնդրեմ, այստեղ մի նկար, այստեղ երկրորդը դուս եկա։ Սա նաև հենց նոր ամսի 5-0-ին